Առաջին ալիքը եւ երկրորդ հեռուստանախագիծը փորձում են գտնել նոր ձայներ։ Այսօր, այս պահից սկսած, ձեզ սպասում է տաղանդավոր երգիչների, գեղեցիկ ու յուրահատուկ ձայների մեծ շքեղ։ Նրանք այս անգամ երգում են փոփ երգեր։ Առաջիկա փուլը կոչվում է «Ընտրում ենք նոր ձայներ», որն իրենից ենթադրում է 8 մրցույթային օր։ Մրցույթի մասնակցության հայտերի թիվը այս անգամ անցավ 500-ը, իսկ հեռուստատեսային փուլ հասան երգիչ կատարողներից ընդամենը 80-ը։ Սա բացառիկ դիրույթ է տաղանդավորների համար։ Այստեղ պարտվողներ չկան։ Մրցույթի ավարտին երկերկոց հեռուստանախագիծը կունենա մեծ ձեռքբերում։ Մեր մասնակիցներից ամենատաղանդավորները կմիանան նախագծի ազգային և ժողովրդական երգեր կատարող արտիստերին և կլրացնեն երկերկոց նախագծի արտիստական կազմը։ Ամեն բան սկսված է և մեկնարկը տրված է։ Երեկո, մենք սկսում ենք երաժշտական մի մեծ նախագիծ, որը հնարավորություն կտա բացահայտելու փոփ ժանրի երգեր սիրող և կատարող շատ արտիստների։ Բարի երեկո, այս եթերաշրջանում ես և Գրիգոր Աղախանյանը կվարենք նոր ձայներ համահայկական նախագիծը և կփորձենք ոգևորել մասնակիցներին ու հասկանալ ժյուրին։ Այո, մեկնարկը տրված է, իհարկե հնարավոր է, որ ես հիմա շտապեցի մեր մասնակիցներին անվանելով արտիստ, բայց վստահ եմ, որ նախագծի ընթացքում նույնիսկ ամենասկսնակները մեր թիմի և պրոֆեսիոնալ մասնագետների շնորհիվ կդառնան իսկական արտիստներ։ Եվ այսպես, երկերկոց հեռուստանախագծի տաղավարն այս պահից սկսած վերածվում է և վերափոխվում է երկերկոց նոր ձայներ երաժշտական մեգանախագծի մրցութային հարթակի ու բեմի։ Բարի գալուստ, երկերկոց նոր ձայներ համահայկական մրցույթ։ Այս հիասքանչ բեմը սպասում է նոր տաղանդավոր մարդկանց և նոր ձայների։ Ես ուրախ եմ ողջունելու մեր հանդիսատեսին, հեռուստատեսին և իհարկե շատ կարևոր մարդկանց, ժյուրի հարգարժան անդամներին։ Դե ինչ, մենք սկսում ենք, դիմավորեք։ Սկեսակած նրպագեղ, նոր մի շունչ սրպացած կրկել է կեզ, նոր շկերտ են կանգնել բնության այս գրկում, կաղաքներ ու գյուղեր հնադարյան, առագած նհրվից իր ձյուն է գագաթով, մեզ կանչում է անվերջ իր զեպյուրով, միշտ եղիր երջանիկ, դու հզոր մեր երկիր, Հայաստան իմ սիրուն, Հայաստան։ Հայաստան իմ չգնախ, կոսար ես եմ դուղպար, արիքով իմ սրտի կարոտ ես պար, միշտ պար դու եղիր, միշտ հրդից կան չիրից, Հայաստան իմ սիրուն, Հայաստան։ Հայաստան իմ չգնախ, Սրա երկերկոց հեռուստանախագիծը հնարավոր չէ պատկերացնել։ Տարիներ շարունակ նա իր թիմի հետ միասին փորձում է գտնել հայկական երգերի երգը։ Երկերկոց հեռուստանախագծի հեղինակ և վարող դերասան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Խորեն Լևոնյան։ Խորեն, ահա եկավ պահը և դուք դարձյալ պետք է ընտրեք, ինչ ակնկալիք ունեք այս անգամ փոփ ժանրի նոր ձայներից։
Բարև ձեզ, բարի գալուստ բոլորդ ոտքը խերով լինի երկերքոս Հեռուստանախագիծ, Սոնան իհարկե արդեն ստաժավոր մասնակիցը և նաև անդամ մեր մեծ ընտանիքի, կարծում եմ շուտով բոլորն էլ կլինեն, ովքեր մասնակցում են. Ասեմ, Անի ջան, սկզբից մի քիչ դժվար էր, որովհետև հասկանում էինք, որ անցած եթերաշրջանի ես ասում էի, սա Անեցկի աթոռն է, հիմա բոլորը դե դարել են բան չէ, գրառումներ, կոմենտներ անողներ, ամեն մեկը իր կարծիքը պետք է հնչեցնի, որովհետև բոլորը թակավոր են, կարևոր է նրանց կարծիքը, բայց հիմա երբ որ մենք ընտրեցինք այն մասնակիցներին ու երկերքոցը սկսեց այդպես շարունակվել ու շատ իմ կարծիքով բոլորը շատ գոհ են, իհարկե կլինեն զգացումներ, բայց դա այդքան էլ կարևոր չի, հիմա էլ կփորձենք ընտրել են մարդկանց, ովքեր կունենան մշտական ասպարեզ, որտեղ կերքեն և կցույց տան իրենց տաղանդը, իրենց վերաբերմունքը երկին, երկրին, հային, ու սա հենց այդ ամենագլխավոր իմ կարծիքով ամենագլխավոր բեմահարթակն է։ Հրաշալի է։ Խորեն Լևոնյան։ Ողջում եք, տաղանդավոր երգչուհի արտիստ իսկական աստղ Սոնա Ռուբենյան։ Սոնա, դուք երգով սկսել եք զբաղվել դեռևս 5-6 տարեկանից և կարելի է ասել պրոֆեսիոնալ բեմեք բարձրացել այն ժամանակ, երբ ձեր տարիքի աղջիկները տիկնիկներով էին խաղում։ Իսկապես արտիստի կյանքը և ճանապարհն այդքան ծանր է։ Նախ ողջունում եմ ձեզ, շատ ուրախ եմ, որ ինձ շատ հարազատ տաղավարում եմ, ինչպես արդեն խորենն ասես, տարիներ շարունակ ներկայացել եմ երկերքոցում, երգել եմ գեղեցիկ երգեր հայ կոմպոզիտորների և շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, բայց շատ պատասխանատու է, որովհետև գիտեմ իրենք ինչ են զգում այս պահին, ինչ ամենակարևորն է, դաժան է, դժվար է, անցնեմ հարցին, բայց կոմպենսացնում եմ հիմա բալիկիս հետ տիկնիկներ խաղալով և մատության է տարոտը առնում եմ հիմա։ Եվ վերջապես ես ուզում եմ ներկայացնել մի մարդու, ով հայկական շոու բիզնեսում ունի մեծագույն ներդրում, մարդ, ով կարողանում է բացահայտել ձայներ, աշխատել այդ ձայների հետ, ստեղծել երաժշտական ոչ ու երգը, մշակել այնպես, որ այն ունենա իր ամենագեղեցիկ արտահայտությունը։ Երաժշտական պրոդյուսեր, գործիքավորող, կոմպոզիտոր Արադ Հորոսյան Մուրզիկ։ Շնորհակալություն, շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ, որ նման բարդ խնդիրը դրեցիք իմ առաջ, ես հաճույքով համաձայնվեցի և ուզում եմ ցանկանամ իմ կոլեգաներին և այն երաժիշտներին ողջուններս հղեմ, ողջունելով առիթից ուզում եմ ասեմ մասնակիցներին շատ չուզվեն, սա այն էտապն է կյանքի, որ ժամանակավոր էտապ, որտեղ որ ավելի արհեստավարժ մարդիկ պետք է ինչ-որ ժամանակավոր գնահատական տան իրենց անցած ստեղծագործական ճանապարհի համար և շատ կփորձենք շատ խիստ չդատենք և ցանկանանք իրենց կանաչ ճանապարհ նորից, ուրախ եմ, որ հավաքվել ենք նման նախագծի շրջանակներում։ Եվս մեկ անգամ ողջունենք։ Արադ Հորոսյան, դե ինչ, երկերքոց նոր ձայներ հեռուստամրցույթը եթերում է և մեր առաջին թողարկման 10 մասնակիցը հիմա սպասում են իրենց ելույթներին։ Այո, և նրանք անհամբեր են, հուզված են ու ես ուզում եմ հավատալ, որ այդ հուզումը կոգնի նրանց։ Ես ասեմ ավելին, մենք, այսինքն ես և դու իհարկե միշտ մեր մասնակիցների կողքին ենք և պատրաստ ենք նրանց ոգևորելու, բայց նրանց դիկունքում տաղանդավոր երաժշտախումբ է, որ ամեն բան արել է, որ մեր մասնակիցները ներկայանան լավագույն։ Ողջունեք, երկերքոց նվագախումբ Կարեն Անանյանի ղեկավարությամբ։ Ընդամենը վարկյաններ անց, մենք կսկսենք մեր մրցույթը։ Եկավ մրցույթը սկսելու ժամանակը, այսօր լսելու ենք 10 նոր ձայն, դրանք ելույթ կունենան զույքերով, յուրաքանչյուր զույքի ելույթը լսելուց հետո ժյուրին կքվեարկի և հաջորդ փուլ կանցնի երկուսից միայն մեկը։ Թողարկման ավարտին կձևավորվի օրվա լավագույն հնգյակը։ Հաջողություն բոլորին, մենք սկսում ենք, ընտրում ենք նոր ձայներ։ Ես շատ երկեր եմ։
կարելի ասել ապրում եմ երգով, երկու տարեկանից երգում եմ, շատ սիրում եմ երգել։ Երաժշտությունը ինձ օգնում է ինքնաարտահայտվել։ Բայց իմ հայրիկը իրականում մի փոքր դեմ եղավ, որ ես երաժշտությամբ շարունակեմ, ես կոնսերվատորիա չընդունվեցի, պետական համալսարան, կիրառական մաթեմատիկա, ինֆորմատիկա բաժին։ Հաճախում էի այնտեղի մշակույթի կենտրոնը, պետական համալսարանի, եւ միևնույնն է երաժշտությունից չեմ կտրվել։ Հետո հենց ավարտեցի, միանգամից դիմեցի կոնսերվատորիա եւ ավարտեցի նաեւ կոնսերվատորիան։ Իրականում 20 թիվը իմ կյանքում եղավ շատ բեկումնային։ Ես ուղղակի ընդհանրապես չէի երգում բավականին երկար ժամանակ։ Խնդիրն այն էր, որ հարազատ եղբորիցս ընդհանրապես լուրջ ունենք ու այնպես ստացվեց, որ գտանք ցավալի երգով։ Եվ հետ վերադառնալը երգության եղավ շատ դժվար։ Իրականում պետական համալսարանի մշակույթի կենտրոնի ղեկավարը 21 թվականին ինձ հետ բերեց երաժշտության մեջ, հասկանալով, որ ես առանց դրա ուղղակի չեմ կարողանում ապրել։ Նա գոյատևում եմ, քայլում եմ, խոսում եմ, շփվում եմ, բայց չեմ ապրում։ Եվ կարող եմ ասել, որ դա եղավ բեկումնային, ես մի շարք մրցույթների մասնակցեցի, արդեն սկսեցի ապրել։ Հասկացա, որ իրականում քայլելով, ապրելով, շարունակելով ես կկարողանամ եղբորս անմահացնել։ Ողջույն, Մարիցա։ Բարևձ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ։ Հուզմունքը կա։ Այո։ Բայց ի՞նչն է, որ օգնում է, որ այսպես վստահությամբ բարձրանակ բեմ եւ ներկայացնես։ Պետք է, որովհետեւ առանց երգելու հնարավոր չէ։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում ու վստահ եմ, որ կարողանալու եք հրաշալի ներկայանալ։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ բարի երգ։ Ելույթ ունեցա մեր առաջին մասնակիցը, տեսնենք թե ում հետ է մրցելու Մարիցա Թիլիկյան։ Ռոբերտ Մավալյան, 31 տարեկան, Երևանից, երգով զբաղվում եմ 16 տարեկանից, մինչ այդ 5 տարեկանից զբաղվել եմ լատինոամերիկյան բարերով, բայց քանի որ սովորում էի նաև համալսարանում իրավաբանական ֆակուլտետում, ստիպած եղա հրաժեշտ տալ իմ շատ սիրելի լատինոամերիկյան բարերին։ Ինձ հոգի հարազատ են soul, pop, R&B, pop rock ժանրերը, սակայն ոչ այդ բոլոր ժանրերում եմ ես ելույթ ունենում։ Իդեպ կարող եմ նշել, որ իմ երազանքներից մի երկուսը կատարվել է իմ այսպես ասած կուրքերի համերգներին ես ներկա եմ գտնվել՝ Jennifer Lopez-ի եւ Elton John-ի։ Բնականաբար չեմ ստի, այս մրցույթին դիմել եմ միանշանակ հաղթանակի նպատակով եւ ես մասնակցել եմ տարբեր մրցույթների, եղել եմ լավագույն 6-նյակի մեջ, նաեւ մասնակցել եմ դեպի Եվրատեսիլ նախագծին, մի քանի փուլ վախտ է վիճակվել անցնելու։ Եվ այո, ես պատրաստ եմ այսպես ասած պայքարել իմ հաղթանակի համար ու կարծում եմ, որ ես այդ տվյալներն ունեմ։ Ուրախ եմ ձեզ ողջունել, Ռոբերտ։ Ողջույն։ Ինչպես նկատեցինք ձեր տեսանյունից, դուք կարծես թե մարտական եք տրամադրված։ Այո, իհարկե։ Եվ որ փուլ եք մինչև պատրաստ այդպես հասնել։ Հուսանք մինչև վերջ։ Դա ես էլ հուսամ, որ մենք էլի կհանդիպենք։ Հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շնորհակալ եմ։ Thank you.
Ինչքան ծաղիկ, որ չտեսա ես իմ կյանքում, Քո աչքերում պարտեզ դառնան թող բուրավեր, Ինչքան արև, որ չտեսա ես երկնքում, թող կողքում վառեն, պայծառ մի արահետ. Իմ սերը քեզ թե վեր թող տա Իմ սերը քեզ իմ սերը թող աղոտք դառնա Քո շուրթերից քո շուրթերից թող այն հնչի ու իմ անունը թող կանչի Իմ սերը քեզ իմ սերը քեզ Te ver tochta im sera ke sim sera toch agot darna koshur teritz toch ein chi u imanuna im anuna toch kan chi Շնորհակալ եմ։ Իր ելույթն ավարտեց առաջին զույգի երկրորդ մասնակից, այս պահին բեմ եմ հրավիրում Մարիցային։ Բեմում է Մարիցան և Ռոբերտը և այս պահին ուզում եմ լսել ժյուրի անդամների կարծիքները։ Սկսենք Խորենից, խնդրեմ Խորեն։ Շնորհակալություն ձեզ կատարումների համար, շատ ուրախ եմ, որ այստեղ եք։ Մի անգամից ասեմ, Գրիշա, որ էլի բարդ սկսվեց ամեն ինչ, ոնց որ անցած անգամ էր, բայց այսքան մի անգամից արագ չսկսվեց բարդությունը, բայց հիմա նորից բարդացավ ամեն ինչ, որտեվ երկուսն էլ շատ գեղեցիկ ելույթ ունեցան, երկուսն էլ արժանի են հաջորդ փուլ անցնելու։ Ես շատ ուրախ եմ, որ ձեզ ճանաչեցի, որ այսօր այստեղ եք, ապրեք շատ։ Արատ Որոսյան, խնդրեմ։ Ողջունում եմ երկու մասնակիցներին էլ, երկուսն էլ բավական հետաքրքիր կատարում այս տարբերակներով կատարեցին և դժվար է ընտրությունը ինձ համար, ես եթե պետք է արդեն որոշում կայացնել։ Քիչ անց։ Քիչ անց։ Ողջունում եմ ուրեմն այդ դեպքում, նորից։ Ողջունում եմ Արատ Որոսյան, այս պահին լսում ենք Սոնա Ռուբենյանին, խնդրեմ։ Ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ կատարումների համար, ամենապատասխանատուն գործ ընկած էր ձեզ վրա, որովհետև դուք բացեցիք և հաղորդումը, և այսօրվա համերգը։ Մարիցա ջան, ուզում եմ ասել, որ ոչ միայն դուք եք երգում ձեր եղբոր համար, այլ եթե ես երգում եմ, ուժ եմ գտել իմ մեջ, էլի երգել այդ ամենից հետո, եթե մենք բոլորս աշխատում ենք, ուզում եմ ասել, որ դուք միշտ իմանաք, որ դա ձեր եղբոր և են բոլոր հերոսների շնորհիվ է, ովքեր իրենց կյանքը տվեցին, որ մենք աշխատենք, որ մենք ապրենք, որ մենք կարողանանք շարունակել կյանքը։ Շնորհակալ եմ Փառք ու Պատի։ Դե ինչ հասունացավ ամենապատասխանատու պահը։ Այս երկու մասնակիցներից միայն մեկն է անցնելու հաջորդ փուլ։ Ով։ Խորեն, խնդրեմ։ Ես երկու մասնակիցներին էլ կասեմ շնորհակալություն և այս պահի դրությամբ իմ ընտրությունը կլինի այս տեսակ։ Մարիցային ընտրեց Խորեն Լևոնյան։ Արատ Որոսյան, խնդրեմ։ Նորից շնորհակալություն ձեր ելույթի համար, բայց ցավոք սրտի պետք է ընտրություն անեմ և իմ ընտրությունը թող Երկս փոփիկ ես։ Մարիցային ընտրեց նաև Արատ Որոսյանը, Սոնայի ձայնը որոշիչ չէ, բայց ամենայն դեպս, խնդրեմ Սոնա։ Երկուսիդ էլ շնորհավորում եմ, բայց այս դեպքում… Երեք ժյուրի անդամներն էլ ընտրեցին Մարիցային։ Ոչ
Ողջունում եմ եւս մեկ անգամ բոլորիդ, շնորհակալ եմ ձեր կարծիքների համար, շնորհակալ եմ հնարավորություն տալու ելույթ ունենալ այս գեղեցիկ նախագծում, եւ հուսով եմ կհանդիպենք։ Անպայման։ Բնականաբար ժյուրին արեց իր ընտրությունը եւ դա իրենց ընտրությունն է։ Ես Մերին եմ, 21 տարեկան, ավարտել եմ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական պետական ուսումնարանը։ Այժմ սովորում եմ երգի պետական թատրոնում։ Շատ մանկուց սկսել եմ երգել, 8 տարեկանում նաև մասնակցել եմ Աստղիկ նախագծին։ Այնտեղ շատ հաջողություններ եմ գրանցել, մեծ փորձ եմ ձեռք բերել, չնայած նրան, որ ես տարիքով շատ փոքր էի, 8 տարեկան էի։ Ունեմ նաև այլ նախասիրություններ, սիրում եմ պարել, նվագել, հաճախել եմ նաև պարի, շվիի, սիրում եմ շատ փոքր երեխաների հետ զբաղվել, ունեմ նաև տանը փոքրիկ 3 տարեկան քույրիկ, ով ինձանից լավ է երգում։ Ինձ համար առաջնայինը այն է, որ ամեն նախագծից ինչ-որ բան քավեմ, ինչ-որ բան սովորեմ, որպեսզի հետագայում կարողանամ էլ ավելի առաջ գնալ իմ ասպարեզում։ Ողջույն Մարի ջան, ինչպես է տրամադրությունը նախ։ Շատ լավ։ Եվ ինչ ակնկալիքներ ունես։ Ինձ համար ամենակարևորը լավ ելույթ ունենալն է ու նախագծից շատ լավ էներգիա քաղելը։ Այսինքն, եթե չանցնենք, հաջորդ փուլ չենք տխրում։ Միանուսանակ, որովհետև իմ մրցակից իմ ընկերուհին է։ Հրաշալի է, ես կրկնակի ձեզ շնորհավորում, երկուսիդ էլ մաղթում եմ հաջողություն, իհարկե բարդ կլինի, եթե երկու ընկերուհիներով եք մրցելու, բայց այնուամենայնիվ հուսամ հնարավորինս հաճելի պահեր կունենաք։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Պատրաստ եմ քեզ սպասել, յոցով էրնի վեր, փնտրածիս անուն ես էր։ Քեզ վարաստղերն են կամուրջներ, որ անցնես խոչնդոտներ, լոգ մի փոքր սեր չդողաս քամիններից, հարատև անդրևներից, ծուր օրենքներից։ Սեր ու արտոպել ես արևից, ժառանգել եմ երկնքից, սեր, ես արժանիք ես կդառնամ և դեր, քանի ուժ ունեք թևեր, համբուրեմ ու կուղարկեմ, առաջին մասնակիցը ավարտեց իր ելույթը, հասկանանք թե ում հետ է մրցելու Մերին։ Բարև ձեզ, ես Հասմիկ եմ Ալեքսանյան, 21 տարեկան, Կոտայքի մարզ Առինջ համայնքից։ Ավարտել եմ երգի պետական թատրոնը, Ջամբազյան վոկալ ստուդիան, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դաշնամուրային բաժնի բակալավրա, այժմ սովորում եմ մագիստրատուրա երկրորդ կուրսում։ Շատ փոքրուց եմ սկսել դեռ ինչուիկ մանկապատանեկան քոլեջից, դե ընդեղ էինք երգ սովորում, շատ-շատ սիրել եմ եւ անկեղծ ասեմ, փոքր ժամանակ ես մայրիկս եւ մորաքույրը շատ էին գալիս հմեկ երգերքոց որպես հանդիսատես, եւ ես միշտ մտածում եմ, ասում եմ, տեսնես մի օր կգա, որ ես այդ բեմից ելույթ կունենամ, ու փաստորեն ոնց որ գալիս է այդ օրը։
Դաշնամուրը ինձ համար մասնագիտություն է, երկի հետ զուգահեռ փոքրուց սովորել եմ։ Նախասիրություններ բարի եմ նաև գնացել, բայց էլի պրոֆեսիոնալ դա էլ չեմ համարի նախասիրություն։ Սիրում եմ շատ նկարել ինչ-որ էսթետիկ բաներ։ Ընկերներս մեկ-մեկ ասում են, դե հերի քայլի ամեն ինչ-որ մի տերև տեսնում ես, նկարում ես, էլ թե ամեն ինչի մեջ ինչ-որ գեղեցիկն ու լավն եմ տեսնում։ Անկեղծ ասած, ես գիտեմ ու միշտ հավատացել եմ, որ երազանքները իրականանալու հատկություն ունեն ու իմ կյանքի մեջ այնպես լիքը դեպքեր եղել են, որ հասկացել եմ, որ այդպես է։ Տեսա story-ով առաջին ալիքի Instagram-յան էջին, որ ինչ-որ հայտագրում եւ այլն ու այնպես որ այնպես միանգամից գնացի հետ, ասեցի մի ոպե, ես այստեղ որպես հանդիսատես էի, հիմա ինչի չօգտագործեմ այդ շանսը երկելու այստեղից ու հայտագրվեցի, եկա անցնախ ընտրական փուլը, հիմա տեսնենք ինչ կլինի արդեն այս փուլին։ Բարև Հասմիկ, ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ, դուք։ Լավ, հուզված ես։ Մի քիչ։ Իսկ ինչպե՞ս ես հաղթահարում այդ հուզումը։ Ուզում եմ ամեն դեպքում զգացմունքային երգել, դրա համար տրամադրվում եմ։ Հրաշալի է։ Մերին ինձ ասաց, որ ընկերուհին եք։ Այո։ Դա խանգարում է։ Այո, չի կարող չխանգարել, բայց ամեն դեպքում կարևորը երևի լավ ելույթ ունենալն է։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ որ կարողանաք վայելել այդ ընթացքը։ Շնորհակալ եմ։ Համարցակ ելույթ եմ մաղթում ու հաջողություն։ Սափարությունները Հասմիկին։ Եվ այս պահին բեմ եմ ուզում հրավիրել Հասմիկի ընկերուհուն և մրցակցին, Մերին։ Այս պահին, ինչպես միշտ, լսում ենք ժյուրի անդամներին, խնդրեմ։ Շնորհակալություն ելույթի համար, Մերի երգը Արամ Ավագյանի հեղինակած երգերից մեկն էր, որը ես գործիքավորել էի, ու դու հետաքրքիր շատ կատարեցիր։ Մերի ջան, աշխատելու ինձ թվում է դեռ բաներ կան, ինձ մի քիչ ավելի դուր եկավ Հասմիկի կատարումը։ Անկեղծ Սարա Թորոսյանը, լսենք այս պահին Սոնա Ռուբենյանին։ Բնական է, որ պետք է այս փուլում եւ այսօր հուզմունք լիներ անսահման, բայց դուք կզգաք ինչպես ամեն ելույթից, դա կլինի այս բեմում, դա կլինի այս բեմից դուրս, դուք միանշանակ, եթե այսօր այստեղ եք, ուրեմն ձեր ճանապարհը շարունակելու եք որպես երգչուհիներ։
Կզգաք, թե ամեն ելույթից, ամեն բեմելից հետո ինչքան է զսպվում այդ հուզմունքը և դա այդ հուզմունքը դառնում որպես երգի մեջ մի ելևէջ։ Բայց շնորհավորում եմ երկուսիդ, եկեք բարձր ծափահարենք, չնայած հուզմունքին դուք երկուսդ էլ շատ լավ կատարեցիք։ Հասմիկ ջան, ես քո չափ հուզվել եմ ու դողում եմ միջև հիմա, որովհետև այս երգը ես ևս երգել եմ մրցույթի ժամանակ ու ուզում եմ, որ այս երգը քեզ հաջողություն բերի։ Ուզում եմ հեղինակներին հիշեցնել Վազգեն Քոլոյանին ու Էլիտա Հարությունյանին։ Շատ հիշողություններ արտնացրեց Աշնան Սերենադ երգը, շնորհավորում եմ ու կանաչ ճանապար երկուսիդ էլ։ Տեսնենք, իսկապես հաջողություն կբերի Հասմիկին այս կատարումը, թե ոչ, իսկ այս պահին լսում ենք Խորեն Լևոնյանին։ Ես ուզում եմ ասել, որ անչափ սիրուն եք, անչափ լավն եք երկուսդ էլ ու ես ուրախ եմ, ինձ համար միշտ անցած հաղորդումներն էլ, հիմա էլ, սա ծանոթություն է ինձ համար, ես սկսում եմ ճանաչել մարդկանց ու ինչ-որ պահի, ինչ-որ մի օր հաստատ էստեղ առիթ լինելու է այն մարդկանց համար, երգելու, էլի մասնակցելու, լինելու մեր մեծ ընտանիքի մի անդամ այն մարդկանց, ովքեր ինչ-որ պատճառով այս պահից դուրս կմնան։ Խնդրում եմ երբեք չհուսահատվել, չմտածել, որ այս ինչ եղավ, ոնց եղավ, չէ, եթե այդպես եք մտածելու, ուրեմն այս պահից հասկացեք, որ ուրեմն ձեզ համար չի այն ճանապարհը, որ դուք ընտրել եք։ Ես կարծում եմ, որ դուք հենց հայ աղջիկները ունեն հաղթահարելու մեծ ուժ, առաջ գնալու մեծ եռանդ, երկուսիդ էլ շատ-շատ սիրեցի, երկուսիդ էլ շատ հավանել եմ, ապրեք։ Շնորհակալություն Խորեն Լևոնյանին։ Դե ինչ, այս երկու ձայներից միայն մեկը կանցնի հաջորդ փուլ։ Ով այս հարցը ուզում է բոլորիս, խնդրեմ, արա, լսում ենք ձեզ։ Հասմիկ ջան, մարսած էր երգդ հասուն կատարում, որի համար շնորհավորում եմ։ Մերի ջան, ուղղակի մի նկատողություն, մի քիչ միատիպություն կար քո կատարման մեջ, սա ցավոք սրտի մրցույթ է և նախընտրությունը ես տալիս եմ Հասմիկին։ Արա Թորոսյան ընտրում է Հասմիկին։ Շնորհակալություն։ Սոնա, խնդրեմ, ձեր ընտրություն։ Ես չեմ ուզում խոսել, ուզում եմ միանգամից խնդրեմ քվեարկել։ Նույնպես Հասմիկին ընտրեց նաև Սոնան, Խորենի խոսքը վճռորոշ չէ։ Ես ասեմ, որ երկուսի կատարումներն էլ շատ հավանել եմ ու յուրօրինակ, այսինքն ուրախ եմ, որ 13-14 տարվա մեջ այս բեմից մենք հաղորդումներ ենք անում ու տեսնում եմ, որ փոխում են երգիչները, երգչուհիները, բայց երգում են նույնատիպ, ոնց որ, չգիտեմ, երևի միտեղ սովորացնում են, որ բոլորը շորերը ուրիշ են, գլուխը բան ուրիշ են, բայց երգում դուք չարեցիք դա, դուք արեցիք ձեր տեսածով և այդ բանի մեջ ես հավանեցի շատ Մերին։ Ահա, Խորենի ընտրությունը Մերին էր, բայց ցավոք Մերին լքում է նախագիծը։ Ես շնորհակալ եմ ամեն մեկի կարծիքի համար, ամեն մեկի կարծիքը ինձ համար շատ կարևոր է ու հաստատ կհետևեմ ձեր ուղումներին և Հասմիկի համար շատ-շատ ուրախ եմ, իրականում չեմ տխրել, որովհետև իմ ընկերուհին անցել է ու գիտեմ, որ շատ աշխատելու տեղ ունեմ ու հաստատ շատ մեծ բաների կհասնեմ։ Առաջին ալիքի եթերում երկերքոց նոր ձայներ հեռուստանախագիծն է, մենք շարունակում ենք մրցութային։ Օրը մասնակիցները պատրաստվում են ելույթին, բնականաբար մինչև ելույթը լարված են, բայց ամենալարված պահը ժյուրի ընտրությունն է։ Ես հաջողություն եմ մաղթում բոլոր մասնակիցներին և վստահ եմ, որ դուք արդեն սկսել եք մտապահել նրանց անունները։ Առջևում ունենք 3 զույգ և ամեն զույգից ընդամենը 1 մասնակից կստանա հաջորդ փուլի ուղեգիրը։ Հ
Հիշեցնեմ, որ եթերում երկ-երկոց նոր ձայներ երաժշտական մրցույթն է, որի մասնակիցները երգում են բացառապես հայ կոմպոզիտորների էստրադային փոփ ռոք ժանրի երգեր։ Այսօր մրցույթային առաջին օրն է։ Այս փուլը կոչվում է «Ընտրում ենք նոր ձայներ»։ Գնացինք։ Բարև ձեզ, ես Մելքոն Սկինի Գրիգորյանն եմ, 25 տարեկան, քաղաք Էջմիածնից։ Երգում եմ արդեն 11 տարի, մանկուց այդ երազանքի մեջ մեծ բեմերի հետ կապած ես եմ նկատել ու հենց ես եմ որոշել, որ պիտի երգեմ։ Ունեմ երկու մասնակցություն, նաև սերմիզ մենեջեր եմ, աշխատում եմ ռեստորանային ոլորտում որպես մենեջեր, դասավանդում եմ աուտիզմ, դաունիզմ ու տարբեր հաշմանդամության կարգեր ունեցող երեխաներին։ Մաքսիմալ փորձում եմ մոտեցնել երաժշտությանը արվեստին, որովհետև երաժշտությունը հենց ենթագիտակցության են ամենաամրապնդող հոգու խաղաղությունն է, որը ինձ թվում է հենց տենց երեխաներին ամենաշատն է պետք։ Փորձում եմ ծանոթացնել հայկական նատուրալ երաժշտությանը, ոչ թե ինչ-որ արտերկրյա արվեստին եմ մոտեցնում, այլ հայկականին հենց հիմնականում, որովհետև ինձ թվում է յուրաքանչյուրիս մեջ պետք է այն հայ արվեստը մնա։ Ճիշտ է, ես այդքան չեմ երգում հայկական երգեր, հիմնականում երգում եմ ջազ, սոուլ, բլյուզ, բայց մեկ այն, որ ասում ասեց ներսից գալիս է հայինը, այդ միշտ մնում է։ Ակնկալիքներ, ուզում եմ ոչ շատ տրամադրվեմ, որ լավ է լինելու, ոչ էլ տրամադրվեմ, որ վատ է լինելու, որ լավ լինի շատ ուրախանամ, կրկնակի, վատ լինի հանկարծ չկոտրվեմ, թեպետ նմանատիպ պրոյեկտների փորձ ունեմ, մասնակցել եմ տարբեր պրոյեկտների, ոնց որ ասում եմ արդեն իմունիտետ ունեմ, բայց ամեն դեպքում չեմ ուզում տրամադրվեմ, որ ոնց որ ասում եմ բարին է, որը որ Աստծո կամքով է, թող այդպես էլ լինի։ Ողջույն, ինչն է ձեզ օգնում պատրաստվել լավ ելույթին։ Ուզմունքը։ Հենց ուզմունքը։ Հենց ուզմունքը։ Միանշանակ համաձայն եմ որպես դերասանուհի։ Ես ձեզ մաղթում եմ հրաշալի ելույթ, հուզական, էմոցիոնալ և որ կարողանաք վայելել այդ ընթացքը։ Բավական։ Գրիգորյանը մեր երրորդ զույգի առաջին մասնակիցն էր։ Նա ավարտեց իր ելույթը, ժյուրին իհարկե կխոսի իր ելույթի մասին, բայց իր մրցակցի ելույթից հետո։ Ես Սոֆին եմ Հովանեսյան, 18 տարեկան, քաղաք Հրազդանից, սովորում եմ Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջում, ժողովրդական գործիքներ բաժնում, ուդահարեմ։ Աշխատում եմ Հրազդանում Առնո Բաբաջանյանի անվան երաժշտական դպրոցում, գիթարի ուսուցչուհի եմ, գիթարի ու ուդի հետ մեկտեղ երգում եմ, սկսել եմ երգել շատ փոքրուց, հաճախել եմ Ջիմվանու անվան աշուական դպրոց, Սայաթնովայի անվան երաժշտական դպրոց, նաև Հրազդանում եմ երաժշտական դպրոց գնացել, սիրում եմ շատ կարդալ, նաև ինստագրամյան էջ եմ վարում,
Instagram-ում հիմնականում առօրյաս եմ ցույց տալիս, քավերներ եմ անում, դնում եմ տեղադրում եմ աճում։ Մտադրություններ չունեի մասնակցելու, հայրիկս եւ քույրիկս են գրանցել, եւ եկա մրցույթին, անցա լավագույն 80-ի մեջ։ Շատ լավավոր անցել եմ։ Արդեն իմ Instagram-յան աճում շատ սթորիներ կլինեն երկեր քոցից, հա։ Ողջույն Սոֆի։ Իմացա, որ հայրիկն ու եղբայրն են, հա, քեզ գրանցել փաստոն քույրիկը մրցույթին։ Հիմա ինչ տրամադրությամբ ես եկել։ Արդեն ինքնուրույն պատրաստվել ես։ Դե տանեցիները ուժ են տալիս կողքից։ Հրաշալի է, իսկ սա առաջին մրցույթն է։ Դե ես քեզ հաջողություն եմ մաղթում, թող առաջինը լինի եւ հաղթական ընթացք ունենա։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն Սոֆին, իսկ այս պահին բեմ եմ հրավիրում Մելքոն Գրիգորյանին, Մելքոն խնդրեմ։ Կարծիքներ, Սոնայից ենք սկսում։ Սոֆի ելույթից եմ ուզում սկսել, որովհետև տպավորությունները թարմ են։ Սոֆի ջան, չեմ ուզում թերություններից խոսել, առավելություններից խոսել։ Ուղղակի անկեղծ ելույթ էր, արևոտ անկեղծ ելույթ էր։ Շնորհավորենք ու ծափարենք Սոֆին։ Մելքոն ջան, ես ուզում եմ ժամանակից առաջ ընկնել ու ասել, որ քեզ եմ տալու իմ ձայնը, բայց եթե խոսք տաս, որ հաջորդ փուլին կփորձես վերանայել մաներան, որով դու երգում ես, ոնց է մաներան հայերեն, ինչպես խոսել հայերեն, խառնվածքը, որովհետև այդ խառնվածքը այսօր քեզ միայն խանգարեց, բարերը փորձի պարզ արտաբերել, չեմ ուզում իմ օրինակով ցույց տալ, որովհետև բայց մենք ուզում ենք, որ ցույց տա Սոնա։ Հասոյան ցույց տուր քո։ Սոնա, իսկապես։ Գուտանը մանի մանի հո, շեկաղջիկ հաց կտանի հո, ինչքան պարզ վերարտադրեց։ Հաջորդ փուլը առանց ձևափոխ։ Սոնա Ռումինյանը։ Շատ ավելի գեղեցիկ կլինի, խոսք տուր, որ դա կփորձես որոշակի չափով վերացնել։ Խոստանում։ Շնորհավորում եմ ձեզ երկուսին։ Մելքոնը խոստանում է։ Տեսնենք։ Արա խնդրեմ։ Շնորհակալություն ելույթի համար։ Ինձ մոտ տպավորությունն է, որ դուք ոնց որ երկուսը էլ սխալ երկեք ընտրե։ Ըստ ինձ, չեմ ուզում ոչ մի թերությունների մասին խոսել ու ինչ որ լայնվել, ես ավելի լավ որոշում եմ կայացնեմ։ Հակիրճ էր Արա Փորոսյանը։ Ինչո՞ւ է, խորեն խնդրեմ։ Հա, ես շատ ուրախ եմ, որ դուք ընկերանում եք, այս խմբեր իրար ճանաչում են, ընկերանում են, որովհետև տա Աստված այդ նախանձի դարը վերանա այս ասպարեզում։ Հավատում ես քո խոսքերին։ Ես էի ուզում ասել։ Հավատք ունեմ ես։
Հասկանում ես, Սոնա, ես որովհետև ես ամբողջ կյանքս ուզում եմ պայքար, ոչ թե ուզում եմ, այլ պայքարել եմ, որ դա վերանա, որովհետև դա չգիտեմ, ինչ որ ցածր երկրի կամ ցածր, այո, հա, բայց այդքան շատ չէ, ես չեմ ասում ընդհանրապես չլինի, դա չի կարող լինել, միշտ պետք է, չի վերանա, բայց համենայն դեպքում ես արդեն 40 տարի դերասանություն, 38 տարի երաժշտություն, 50 տարի արդեն երկերքոց, այսինքն տեսնում եմ այնքան իրար վատ կամեցողություն, որ ես անկեղծ, եթե դուք հիմա ճիշտ եք ասում, ես անկեղծ, ուրեմն անկեղծ սիրում եմ ձեզ, հավանում եմ ձեզ, եթե դուք այդ կարգի մարդիկ եք, անկեղծ եք Մելքոն, Երետնաբեմում այնտեղ կանաչ սենյակում 10 հոգով որ հավաքված ենք, նոր քիչ առաջ այդ ենք միջով սկսել է, այդ ենք խոսում, որ ոչ մեկ ցենց ինչ որ բան չկա, օրինակ ես Սոֆին եի ասում, Սոֆ, ոբշում դու ես անցնելու լավ երկի, ինքը ինձ էր ասում, ու դաս բոլորս բոլորին, ոչ մեկ ինչ որ, բայց դուրս գալուց զգուշ կլինես, փորձեմ, կփորձեմ, հերա շատ ապրեք երկուսիդ, ելույթն էլ շատ հավանեցի, շատ շնորհակալ եմ ձեզ, այ Մելքոն Հես Սոֆի, Սոֆի թե Մելքոն։ Մելքոնը հետաքրքիր էր շարժվում բեմում, չէ։ Հենց սկզբից համաձայնվեք, այն որ… Ա, ինչ-որ… Օրինակ ես կարող եմ խոսել։ Իհարկե։ Ես կուզեի, որ Սոֆին լինելով երաժիշտ, իր գործիքով ներկայանար։ Վատ չէր լինի դեպ։ Հա, երևի այդ կանոններին դեպ։ Եթե լինի հնարավորություն, հաջորդ անգամ այո։ Եթե, իհարկե, Սոֆին անցնի հաջորդ փուլ, չգիտեմ։ Լավ, սկսենք, արայից կրկին, խնդրեմ, ով է անցնում հաջորդ փուլ։ Դե հուզմունքը իր գործը արեց երկուսի դեպքում, ես նկատում էի նաև Մելքոնի հուզմունքը։ Սոֆի ջան, միայն այն, որ դու տիրապետում ես գործիքի ու դասավանդում ես նաև գիթար, իսկ տենց հազվադեպ գործիք ես տիրապետում, ուդ ես ես պահին պտի հանձնվեմ քո առաջ և ասեմ, որ ընտրում եմ քեզ։ Արա Թորոսյանը ընտրում է Սոֆին, Սոնա, խնդրեմ, ձեր ընտրությունը։ Մելքոնին ընտրում է Սոնան և խորեն, ամեն ինչ կախված է ձեզանից, խնդրեմ։ Ես ուզում եմ ասել, որ շատ-շատ բաներ հիմա իմ ընտրությունից հետո, ձեզնից մեկը կմտածի, ես մի բանը սխալ էր, այն մի բանը չստացվեց, այս լարվածությունը շատ էր, խոսափողը ծուռ էր, չգիտեմ, լույսերը ուժեղ էին, բայց դա ինչ-որ վերլուծելու առիթ կտա, ձեզ մի օր, երկու օր, դրանից հետո խնդրում եմ, ամեն ինչ մոռացեք, անցեք նորից ձեր գործին, կլինենք մենք այստեղ, կլինեն ուրիշ մարդիկ, կլինեն ուրիշ լույսեր, ընդհանրապես կապ չունի, արեք այն, ինչ որ դուք սիրում եք ու ձեր հոգին ձեզ թելադրումը, շնորհակալություն երկուսիդ, շատ դժվար է ինձ համար, բայց կարծում եմ իմ ընտրությունը կանգնի Մելքոն։ Մելքոնը անցնում է հաջորդ փուլ, Սոֆին ցավոք սրտի լքում է նախագիծը, չի ունենա հնարավորություն գիթարով ելույթ ունենալու համար, բայց ունի հնարավորություն իր խոսքը ուղղելու հեռուստահետողին, խնդրեմ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ու ուզում եմ իմ ամենամեծ շնորհակալությունը հայտնեմ մեր բենդին, ուղղակի հրաշք եմ իրեն, մերսի շատ։ Ես Էլմիրա Թալալյանն եմ, 18 տարեկան, Եղվարդ քաղաքից, սովորում եմ Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջում, 4-րդ կուրսի ուսանողուհի եմ, Շուշանիկ Բրուտյանի դասարանում, առաջին քայլերը սկսել եմ Զարուհի Բաբայանի երգի ստուդիայում, 5 օր շարունակում եմ այնտեղ սովորել, փոքրուց սկսել եմ երգել 5 տարեկանից, առաջինը մայրս է ինձ միշտ քաջալերել ու ոգևորել, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ծնողներին միշտ իմ կողքին լինելու համար, երաժշտությունից բացի սիրում եմ շատ գրքեր կարդալ, սիրում եմ նկարել, տարբեր արվեստի ճյուղերով եմ սիրում զբաղվել, որովհետեւ կարծում եմ, որ արտիստը պետք է տեղեկաց բաց լինի արվեստի ցանկացած ոլորտից։ Կարծում եմ, երկերքոց նախագիծը շատ ինձ փորձ է տալու և շատ մեծ պատասխանատվությամբ եմ մոտեցել այս նախագծին, որովհետև պրոֆեսիոնալ մարդկանց հետ եմ աշխատելու, որոնք ովքեր նվիրված են իրենց գործին,
տալու է փորձ, ընկերներ, հանրաճանաչություն եւ ամենակարևորը, կարծում եմ, գիտելիքներ տարբեր այս ասպարեզից։ Էլմիրա, ինչպես է տրամադրությունը մինչև այստեղ հասնելը, որովհետև գիտեմ, որ մասնակիցների հետ միասին այնտեղ ակտիվ շփվում եք, ծանոթանում եք։ Այնտեղ շատ լավ է։ Տրամադրվածությունը ամեն մեկս մեկի հետ հուզվում ենք, որովհետև պատկերացնում ենք, որ մենք ենք արդեն դիներու բեմում, իրականում հիմա շատ հուզված եմ, բայց ուզում եմ իմ ելույթից հաճույք ստանալ։ Այո, ես էլ եմ ուզում, որ քո ելույթից հաճույք ստանաս եւ վստահ եմ, որ այդպես էլ կլինի։ Հաջողություն քեզ։ Ունենք ծափարություններով Էլմիրային։ Այս պահին նայենք էկրանին եւ հասկանանք, թե ով է Էլմիրայի մրցակիցը։ Գնացինք։ Բարև ձեզ, ես Այվազյան Տաթևիկն եմ, ապրում եմ քաղաք Երևանում։ Սովորել եմ Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցում, ավարտել եմ Դաշնամուրի բաժինը։ Համալսարանը ավարտել եմ Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանը, մասնագիտությամբ լոգոպեդ, արտ-թերապևտ եմ։ Ընտրեցի մասնագիտությունս երկին մոտ մասնագիտություն, այժմ աշխատում եմ իմ մասնագիտությամբ եւ համատեղում եմ լոգոպեդիան եւ երաժշտությունը։ Աշխատում եմ տարբեր խնդիրներով երեխաների հետ։ 17 տարի երգել եմ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբում։ Ունեմ մեծ փորձ բեմում երգելու, բայց ավելի շատ երգչախմբիս հետ։ Երգչախմբում եղել եմ մենակատար, հիմա ցանկանում եմ ուժերս փորձել այստեղ։ Ամուսնանալուց հետո ապրել ենք Դանիայում, այնուհետև ամուսնուս հետ համատեղ որոշման եկանք, որ մենք պիտի ապրենք ու աշխատենք մեր երկրում, Հայաստանում, շենացնենք եւ մեր աշխատանքով փորձենք մի ինչ-որ լավ բան անել մեր երկրի համար։ Կարծում եմ այս նախագիծը եւս այդ լավ գործերից մեկը կլինի, որ ես ուղակի ներկայացնեմ ինձ, երկեմ, կարծում եմ ինձ մոտ կստացվի ինչ որ մի լավ գործ անել այս նախագծի միջոցով։ Ողջույն, բարև ձեզ։ Բավական երկար ճանապարհ եք անցել երկի երաժշտության, ի՞նչ է երկը ձեզ համար։ Երկը ինձ համար իմ կյանքն է, իմ մյուս երկու մասնագիտությունների կողքին, կարելի ասել, բոլորը միանաման ինձ համար, որովհետև երեքն էլ թանկ են, շատ սիրում եմ երգել ու ուզում եմ իմ երգով ուղղակի լավ դրամատրություն հաղորդել, ինչու՞ չէ նաև անցնել։
Ես ես մաղթում այն ամենը, ինչ որ դուք ինքներդ եք ուզում եւ վստահ եմ, որ կարողանաք հաջողել։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Քսիան շատ եմ ուզում։ Եթերում երկերկոց նոր ձայները երաժշտական մրցույթի առաջին փուլն է եւ այսօր առաջին մրցույթային օրն է։ Երեկոյի 4-րդ զույգի երկրորդ մասնակիցը Տաթևիկ Այվազյանն ավարտեց իր ելույթը եւ այս պահին Էլմիրային հրավիրում եմ բեմ։ Այո, կարելի է բարձր ծափարել Էլմիրային եւ Տաթևիկին։ Իրենք իմ կարծիքով արեցին մաքսիմալը։ Մնում է հասկանանք, թե ժյուրին ինչ կարծիք է ձեր ելույթների մասին։ Խորեն, խնդրեմ։ Ես շատ շնորհակալ եմ ձեր ներկայության համար, ձեր մասնակցության համար։ Ապրեք, երկուսիդ էլ շատ հավանել եմ, շատ հետաքրքիր ելույթներ ունեցաք։ Հասած Խորենը եւ ցանեց Ծորենը։ Այո։ Ծորենը ցանեց, բայց հասկանանք վերջում։ Անտրելուց հետո թե ո՞մ է սկսել Խորենը։ Խորոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն Էլմիրա, շնորհակալություն Տաթևիկ։ Ինձ զարմացրեց, որ դուք Դանիայից եք իրականում։ Ես Դանիայից չեմ։ Ամուսինս է Դանիայից։ Դուք տիրապետում եք, հա, պաստորեն այդ լեզվուն։ Հասկանում եմ, չենք ապրել շատ, որ ես գնայի ու հասկանայի լեզուն։ Իսկ ձեր ամուսնու դուր է եկել վերադարձը դեպի մեր։ Իրեն հարցեք։ Ահա, ամուսինը այստեղ է։ Կարևորը որոշումն է, որ որոշեցի գալ վերադառնալ։ Ամեն դեպքում ուրախ եի, շատ շնորհակալ եմ Էլմիրա ջան, քո ելույթի համար, քեզ էլ Տաթևիկ։ Այդքանը դեռ։ Ինչպես միշտ հակիրճը արած փոքսալը։ Սոնա, խնդրեմ, ինչ կասես։ Կասեմ, որ ելույթները երկուսը շատ-շատ տարբերվող էին միմյանցից։ Էլմիրան ավելի, այսինքն եւ ձայնային ելևէջները, եւ խաղիկները, եւ ձայնի ուժգնությունը շատ տարբեր էր։ Տաթևիկ ջան, շատ հզոր ձայն ունեք, հզոր, զրնգուն եւ գեղեցիկ։ Ինձ թվում էր, եթե դուք այդ նոտան մի քիչ ավել պահեք, մեր մոտ այստեղ ապակիներ կկոտրվեին։ Ձեր ձայնի ուժգնությունը կարող է այդպիսի հրաշքներ գործել։ Էլմիրա ջան, դու էլ շատ գեղեցիկ էիր երգում, քո գեղեցիկ տեմբրով, խաղիկները, այդ ամեն ինչը, նյուանսները, շատ գեղեցիկ է իրանում։ Երկուսիդ էլ շնորհավորում եմ, կարծում եմ, որ ստացված ելույթների համար։ Շնորհավոր։ Ինձ էլ է ստացված եւ Էլմիրա եւ Տաթևիկի ելույթները։ Խորեն, ինչ, ով է անցնում հաջորդ փուլ։ Հա, դու գիտեք ինչ, ընտրեմ։ Ես նախ կուզեմ շնորհակալություն հայտնել հանրայինին, որ կա երկերկոց մրցույթը, որտեղ կան մարդիկ, որտեղ ես նրանց ճանաչում եմ, եւ ոչ միայն ես, այլ նաեւ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, ամբողջ Հայաստանը այս ժամին, այս պահին նայում է, ու իմացեք, որ դուք հնարավորություն ունեք
իրանց արջև երկելու ու կուզեմ հետագայում էլ մեր երկիչ երկչույները տրամադրվեն այդպես, որ իրանք եկել են ելույթ ունենալու, ոչ թե ինչ-որ կոպիտ ասած մրցակցային ինչ-որ բանի, այլ եկել են ելույթ ունենալու, որ Հայաստան աշխարը ու հայերը տեսնեն իրեն, որ կա այսպիսի մարդ և ելույթ ա ունենում, ու իրականում դա շատ լավ հնարավորություն ա, շատ լավ տրամպլին ա ձեզ համար։ Ինձ համար դժվար ընտրությունը հիմա, որտեվ ես կուզեի երկուսն էլ լինեին։ Խորեն, ես ներերություն եմ խնդրում, ես կուզենամ, որ միանգամից միաժամանակ երեք ժյուրի անդամները սեղմեն կոճակները, միաժամանակ։ Եթե դեռ չեք կողմնորոշվել, մի հատ կողմնորոշվեք։ Ինչի՞ հիմա։ Ինչի՞ հիմա։ Ինչու՞, ամենաբարդ ընտրության ժամանակ ինչու այդպես դաժան։ Այդպես է, նախագծի օրենքները այդպիսին են, ուզած չուզած դուք պետք է համաձայնվեք և ենթարկվեք մեր նախագծի օրենքներին։ Եթե համաձայն չեք, իսկ ինչ տարբերություն, ինձ թվում է, որ դուք արդեն որոշել եք, չէ՞, թե ում եք ընտրի, արա։ Միաժամանակ։ Անուններ մի ասա։ Որոշել ես։ Որոշել եմ, այո։ Սոնա։ Մի քիչ դժվար է, բայց որոշել եմ։ Դե արդեն ժամանակն է, պետք է կողմնորոշվի։ Խորենը կողմնորոշվել է, զգացվում է։ Ցանելու է հիմա։ Քվեարկում ենք միաժամանակ, գնացինք 3, 2, 1. Երեք ժյուրի անդամները ընտրեցին Էլմիրային, Տաթևիկը ցավոք լքում է մեր նախագիծը, ծափարությունները ձերն են, Էլմիրա, բրավո։ Ես եկել էի լավ երգելու, լավ ելույթ ունենալու, իհարկե լավ կլիներ, եթե ես անցնեի էլի ելույթներ ունենայի, բայց ես էլի ելույթներ կունենամ։ Անպայման։ Շատ շնորհակալ եմ ձեզ կարծիքների համար, շնորհակալություն։ Շնորհակալություն Տաթևիկին։ Իրականում ես եւ ուզում էի անցնել եւ մտածում էի, որ իմ զույգը կանցնի, որովհետեւ կարծում եմ իրոք հավասար էին մեր ուժերը։ Ուրախ եմ, որ ինքը անցավ, կշարունակի Էլմիրան իր գործունեությունը հանրայինում, թե ես էլ իմ գործունեությունը դրսում։ Ես Զարա Թորոսյանն եմ, 23 տարեկան, սովորում եմ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում, դերասանի վարպետության բաժնում։ Երգով սկսել եմ զբաղվել 13 տարեկանից եւ 10 տարեկանից այդպես թայտուն երևացել, որ կա մոտս երգի ջղը։ Եվ նաեւ դերասանուհի եմ, բեմի մարդ եմ, կարծում եմ ես երաժշտությամբ եւ երգով առհասարակ շատ ասելիք ունեմ։ Ինձ հոգեհարազատ է ջազ, հոփ, բլյուզ։ Դա էլ պատահական չի, որովհետև երբ ես դեռ 3-4 տարեկան էի, այսինքն այն տարեկում է, որ արդեն կարող են մեգիտակցել որոշակի առումով երաժշտությունից, մեր հարևանը քսելոֆոն էր նվագում, նվագում էր ջազ, փոփ, բլյուզի մեջ, եւ հենց այդտեղից էլ իմ սերը, այսպես ասած, առաջացել է, անընդհատ իմ ականջին էր դա։ Sometimes I feel up at the door, there higher comes a waiting for you. Ինչի եմ մասնակցում հանրային հեռուստաընկերության այս ծրագրին, երկերկոց նոր ձայներ, որովհետև նախ եւ առաջ հանրային հեռուստաընկերությունը կարծում եմ այն հարթակն է, որտեղ որ ես կուզենայի որպես այդպիսին հանրային ձևով իմ առաջին քայլերը սկսել հենց հանրային հեռուստաընկերությունից։ Իսկ իմ ասելիքը իրականում շատ է եւ հենց երկի միջոցով։ Իսկ ինչ կփոխանցեմ ես հանդիսատեսին, դա առաջնային երևի իմ էներգետիկ դաշտն է, իսկ մեսիջն էլ կարծում եմ հենց ելույթիս ընթացքում արդեն կփորձեմ ամենայն դեպս մաքսիմալ ձևով հասանելի եւ հասկանալի դարձնել լսարանին։ Զարա, եթե հաջող եք, ողջույն, եթե հաջող եք այս նախագծում, ինչ եք կարծում, հնարավոր է, որ դերասանությունը լքեք, հրաժեշտեք։ Միանշանակ ոչ, որովհետև ես արտիստ առհասարակ պետք է լինի եւ երգի վոկալի տվյալներ ունենա, բոլորս գիտենք, եւ բեմական շարժման տիրապետի, եւ այս պարագայն զուգահեռ գնում են, եւ Աստված առաջ, ինչ-որ վերջ այդպես կլինի։
Ժյուրիներից հատկապես ում կարծիքին եք ամենաշատը սպասում? Անկեղծ երեքի կարծիքներ ինձ համար կարևոր են, որովհետև ամեն մեկը յուրովի իմ հոգեհարազատ մարդիկ են, այսպես հստականում չեմ կարող դեռևս նշել։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, հուսալով, որ կվայելեք այս ելույթը։ Երկերքոց նոր ձայներ երաժշտական մեգա նախագծի առաջին մրցույթային օրը մոտենում է իր ավարտին։ Եվ ահա հիմա բեմ կբարձանա վերջին մասնակիցը։ Գնացինք։ Ես Իզայեվոյանն եմ, ապրում եմ Վանաձորում, ունեմ երաժշտական առանձնահատուկ կրթություն, սովորում եմ Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում։ Երաժշտությամբ զբաղվել եմ 16 տարեկանից երևի, որ արդեն կարելի ասել, որ զբաղվել եմ երաժշտությամբ, բայց ելի ինքնուրույն, երբ ունեցա իմ կյանքի առաջին կիթառը, որը երազել էի 5 տարեկանից։ Որոշեցի չգնամ ինչ-որ երաժշտական դպրոց առանձին բան, ես որոշեցի ինքնուրույն սովորեմ, այդպես երաժշտության հետ կապված այդ տարիքից նվագում եմ կիթառ մենակ։ Այս ամենին զուգահեռ նաև աշխատում եմ ծաղրաճ և ուրախացնում եմ փոքրիկներին։ Իսկ զբանը չեմ պատկերացրել, որ կանցնեմ հաջորդ փուլ, թեկուզ լավագույնությունի մեջ կհայտնվեմ, բայց այս պահին կոնկրետ մեծ նպատակներից մեկը չի անցնել ու հաղթել։ Այս պահին իմ համար ավելի կարևոր է հաճույք ստանալ աշխատանքային պրոցեսից, որովհետև, չգիտեմ, երբ որ ինչ-որ բան շատ սիրելով ես անում, այդ մի ուրիշ հաճույքը։ Ու եթե թողնեք մյուս ելույթներից մեկում, հանդես կգամ կիթառով։ Իզա, ողջույն։ Այսօրվա վերջին մասնակիցն ես, դա ինչ-որ բան փոխում է լինել առաջին մասնակիցը, վերջին մասնակիցը։ Իմ կարծիքով չէ, չնայած լսում ես ընկերների ելույթը, ամեն դեպքում հետաքրքիր է լինել վերջինը, նոր հանդես գալ։ Իսկ խանգարում է լսել ելույթը մյուսների։ Չէ ասի, չէ հաճելի անգամ։ Թող ոչինչ քեզ չխանգարի, որպեսզի ելույթ ունենաս քո պատկերացրածով և քո զգացածով։ Շնորհակալություն։ Հաջողություն։
գրնան շնչով, ամեն ուր հնչով, ձոննես մեր հոգու ուված վաղվան։ Արտնացիր քնից, քո ամեն տնից, լույս թող ճարակի իմ Երևան։ Ամեն բացվող առավոտ քեզ երգեմ կրկին, չնող երեկով նորից նոր բարդեն նույսերը, և հարմենքով տարաված ու կարոտ գրգիր, քեզ նվիրելով ողջ իմ սերը։ Ամեն բացվող առավոտ քեզ երգեմ կրգիր, ամեն իջնող երեկով նորից նոր բարդեն նույսերը, և Իզա, շատ համով ես, շատ լավն ես։ Զարա, սպասում ենք ես, խնդրեմ, հարի միացի Իզային։ Գեղեցիկ հայլվածքով Զարան մոտենում է Իզային, վայելեցինք նաև մեր վերջին մասնակիցների ելույթները։ Մեկ վարկյան խորեն, Արա, խնդրեմ։ Զարա ջան, Իզա ջան, երկուսը էլ փայլում եք, դժվար կլինի մեր որոշումը հաստատ, ինձ համար դժվար է, որովհետև երկուսըդ էլ առանձնահատուկ եք և տարբերվող։ Ինչ եվ է, ստիպված պտի որոշենք, ձեզ երկուսի չնորավորում եմ ու շատ հավանեցի։ Ծոնա, խնդրեմ։ Երկուսըդ էլ փայլեցիք ձեր արտիստիզմով, երկի խոսքը տեղ հասցնելու կարողությամբ, ինչը շատ կարևոր է, երկուսիդ կերպարն էլ ձեր երկերի հետ շատ համահունչ էր ու գեղեցիկ, և ուզում էի հարցնել, Իզա ջան, երկի այս ինտերպրիտացիան քո մտահղացումներ, թե երաժիշների? Երկի ես եմ ընտրել։ Երկը դու ես ընտրել, իսկ ինտերպրիտացիան, մոտեցումը… Բոլորով ենք միասին ենք որոշել, հաստատ եթե իրանք ուզեին ես դեմ լինեի, հաստատ չէ երկի։ Որովհետև շատ հետաքրքիր էր, երկի առաջին օտաները չհասկացանք, արդյոք այդ երկներ թե ոչ, բայց հետո երբ որ սկսեցիր երկել, համոզվեցինք… Մի հատ մեր բենդին ծափահարենք էլ։ Այդտեղ էի տանում խոսքս։ Ծափարենք, որ բոլոր ոճերում երկը այնպես կարող են փոխել, վերափոխել, ձևափոխել, և դա միայն գեղեցիկ լինի։ Շնորհակալություն, որ իմիջալուց ուզում եմ շեշտել, որ սա սովորական բան չի, որ մրցույթում և այն էլ առաջին փուլերի ժամանակ կենթանի նվագախումբը նվագակցի մասնակիցներին։ Այդ պատճառով ուզում եմ առանձնահատուկ ծափարեմ։ Շնորհավորում եմ ձեզ, հիանալի էր, հիանալի ուղակի, երկուսիդ էլ շնորհավորում եմ, ապրեք։ Տեսնենք հիացած է արդյոք Խորեն Լևոնյանը, խնդրեմ։ Սա Սոնայի խոսքերը բոլորը լսեցին, որ կարողացան ճիշտ ներկայացնել, խոսքը տեղ հասցնել, արտիստիզմը բարձր, ես կարծում եմ ամբողջ աշխարում է իհարկե այդպես ընդունված, ամենաուժեղ երգիչները, արտիստները, դրանք հենց դերասաններն են։ Այո, և ես չեմ կարողանում հասկանալ, թե ոնց է ստացվել կամ ով է որոշել, որ այս երկու մասնակիցները պետք է իրար հետ մրցեն, որ մեկը դուրս գա։ Մանավանդ, որ երկուսն էլ շատ հետաքրքիր են, շատ հետաքրքիր գույն են, շատ լավ, ինչ ասեմ, բեմադրություն ասեմ, մուտք ասեմ, խաղ ասեմ, դա նշանակվա ոչ իշ ասել։ Դերասանը, երբ որ բացում է բերանը ու բեմից սկսում է երկել, շատ-շատ կոնսերվատորի ավարտած մարդիկ կարող են ուղղակի բան անել, նստել և ունկնդրել։ Դե ինդիվիդուալ է, այդպես չի, ես էլ կոնսերվատորիայի թևը պաշտպանեմ։
ու կարող ես պաշտպանել, բայց ես էլ Սայատոն եմ ավարտել։ Որպես կոնսերվատորիայի ուսանող։ Դու միշտ պաշտպանի, բայց հենց որ դու այնպեսի նախադասություններ ես ասել, դա իհարկե դա իրենց է, թե դա ինդիվիդուալ է, յուրաքանչյուր անհատից է։ Ես շատ տխուր եմ, ես շատ տեսնել ինչ է կատարվում։ Կարծում եմ անարդար է այս ամեն ինչը, ես կուզեի, որ երկուսն էլ մասնակցեին, երկուսն էլ գնային առաջ, որովհետև այս հետաքրքրությունը հիմա ինձ համար մի քիչ կպակասի, բայց ապրեք երկուսն էլ, գնացեք այն ճանապարհով, որ գնում եք, ես ձեզ տեսնում եմ, մի խոսքով ես կամ։ Խորել եմ Օլյանը միշտ կա, այո։ Բոլորս շատ լավ հասկանում և գուշակում ենք, որ դժվար ընտրություն է սպասվում, բայց ամենայն դեպս, միայն մեկն է անցնելու հաջորդ փուլ։ Արա, խնդրեմ, ում եք ընտրում դուք։ Զառան ինձ տարավ 80-ականներ, 90-ականներ, ես լսեցի Էլվինա Մակարյան, ես լսեցի դեպ Տաթևիկ Հովանեսյան և լսեցի քեզ Զառա ջան։ Ինձ դուր եկա, որ դու քոնը մտցրեցիր այս կատարման մեջ, այս երգի մեջ, շնորհակալ եմ, իսկ իզային կասեմ, որ համարձակ կատարմանդ համար շնորհակալություն, որ որոշեցիր տղաների հետ փոփոխես ես երկը, որովհետև ես ինքս չէի սպասում, թե կարելի է այլ այս տարբերակով էլ լինել, կեցես նաև դու, ուղակի սա մրցույթ է, ցավոք ես պետք է ընտրեմ ում։ Զառային է ընտրում Արա Թորոսյանը, Սոնա, խնդրեմ։ Ես այս ընտրությունը կատարելուց ուզում եմ օգտվել, այսպես ասած, ոչ միայն իմ աչքերից, ականջներից, այլ նաև սրտի թելադրանքով, ոչ թե օգտվեմ, այլ շարժվեմ սրտիս թելադրանքով, որովհետև ես այսօր առաջին անգամ Զառայի կատարման Արտուր Գրիգորյանի հիանալի ստեղծագործությունը լսելիս փշաքաղվեցի։ Սոնան նույնպես ընտրում է Զառային, Լևոնյան։ Ես կասեմ, Իզա, սրանով ամեն ինչի վերջանում, սրանով ամեն ինչ նոր է սկսում, դու քո մասին ներկայացրեցիր հանրությանը, դու քո մասին տեղյակ պահեցիր շատ-շատ մարդկանց, և կարծում եմ ինչ-որ մի էտապի, թե երկերքոցում, թե չգիտեմ, մեզ կյանքում, մենք կհամագործակցենք, կաշխատենք իրար հետ, Զառա, դու էլ շատ ապրես, կհանդիպենք հաջորդ փուլում։ Իզայն ընտրում է Խորեն Լևոնյանը, բայց դա ցավոք ոչինչ չի փոխում, երկախառնվում են վերջին մեր մասնակիցները։ Ահ, երկար շատ ուզված է, շատ, բայց կարծում եմ ստացված ելույթ էր, իհարկե ես իմ մինուսները գիտեմ։ Իրականում շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն տրվեց մասնակցել այս հաղորդմանը, ու թե թիմին, թե բոլորին շատ-շատ շնորհակալ եմ, մասնակիցներին, բոլոր փոքր մեր երեխեքին, ովքեր որ երգում էին, բոլորին շատ-շատ սիրեցի, ձեռք բերեցին օրընկերներ, հնարավորություն ունեցա այս բեմում լինելու ու այս բեմից խոսելու, որի համար շատ շնորհակալ եմ բոլորիցս։ Եվ իրականում երբեք չէի պատկերացնել, որ կլինեմ այստեղ, որովհետև չունենալով երաժշտական կրթություն, իմ համար դա մի տեսակ սենց կոմպլեքս էր, կարելի ասել։ Ես չմտածեցի, ես էլ չունեմ։ Կարևորը ներքին լույսն է, կրթությունը կապ չունի։ Շնորհակալ եմ շատ-շատ բոլորից հետ։ Էյ, Իզա, ապրես։ Նախ ուզում եմ շնորհավորել Զառային, ով երգում էր ինձ հետ, ինքը իրոք շատ լավ կատարեց։ Ես ուրախ եմ, որ այսպես եղավ, նու ոչ թե որ չանցա, այլ ընդհանուր կարծիքները, շատ-շատ շնորհակալ եմ բոլորից, ու ճիշտ նկատեցին։ Եվ այսպես, այս երեկո ելույթ ունեցան երկերքոց նոր ձայներ համահայկական մրցույթի առաջին 10 մասնակիցները։ Ելույթների արդյունքում հաջորդ փուլ անցան հետևյալ մասնակիցները։ Մարիցա Թիլիկյան, Հասմիկ Ալեքսանյան, Մելքոն Գրիգորյան, Էլմիրա Թալալյան, Զառա Թորոսյան։ Հաջորդ թողարկման ընթացքում ելույթ կունենան 10 նոր կատարող։ Մենք միասին կլսենք 10 նոր ձայն։
Դե ինչ, առաջին մրցութային օրն ավարտվեց, թե ինչպիսին կլինի հայկական շոու բիզնեսի ապագան, ցույց կտա ժամանակը և իհարկե մեր մեգա նախագիծը։ Լինել ընտրված անցնել հաջորդ փուլ, պայքարել լավագույների շարքում հայտնվելու և ի վերջո երկերկոց երաժշտական նախագծի արտիստ դառնալու համար։ Այս բացառի գաղափարը միտում ունի բացահայտելու տաղանդավոր մարդկանց։ Այս ձևաչափում հաղթողների թիվը մեկից ավելի է, հիշեք այս մասին։ Դե ինչ, կհանդիպենք հաջողություն առաջինում, ստեսություն։